20-22 տարվա ընթացքում նրան, չգիտեմ, հաջողվել է ասեմ, նա կարողացել է կամ այդ բանը էլի դիկտատուրայի առավելություններից մեկն է, որտեվ նա մի կողմից կթում էր այդ ժողովրդին, մյուս կողմից նրանց գայկեքն էր ձգում։ Եվ հիմա այդ հասարակությունը այնքան կոտրված է, այնքան վախի մթնոլորտի մեջ ապրած է, նո պատկերացրեք, այնտեղ շատ տարբերություն չկա, ասենք 37 թվականի սովետական միության հետ։ Նո կարող է 37-ը չի, կարող ասենք 32 թիվն է, բայց իրանք այդ փուլերը անցել են կամ 39-ը, այսենց էլի այդ ռեպրեսիաների պիկը չի, բայց չէ, իրանց մոտ պիկերը գալիս գնում են, պարբերաբար գալիս գնում են։ Ես կարող եմ հիշացնել ոնց էր նա ոչնչացնում քաղաքացիական հասարակությունը, ես կարող եմ հիշացնել ոնց էր նա բան անում, արմատախիլ անում այդ կրոնական ակտիվիստներին ու ոնց էր նա արմատախիլ անում հայերի հանդեպ դրական վերաբերմունք ունեցող մարդկանց։